Հայաստանի Հայաստանի Պրեմիեր լիգայի չեմպիոնը Երևանի Փյունիկն է խաղի 1 այդ տիտղոսը նվաճել էր Սարգիս Հովսեփյանի գլխավորությամբ հիմա վտանգավոր կարող է ստացվել եւ պատասխաններն ունենք կան արծեր որոնց պատասխանները դեռ չունենք եւ հիմա տեսնենք ինչպես կավարտվի Նոայի այս գրոհը ցախից կա տարբերակ բայց շատ ուշացրեց բայց 11 Պետրանոց այո այսպես սեփական դարպասին այսպիսի ամփույթ փոխանցում Սարգիս Շահինյան Կշարունակե միտքը Սկասուլիչը եւ գոլ 1-0 Մաքսիմ Մայրովիչը խաղասկզբում առաջ է մղում Նոային Հայաստանի ազգային հավաքականից հրավեր ստացած Արսեն Բեգլարյանը չկարողացավ բրկել իր թիմին եւ շարունակեմ կազմը կրկնապատկերը դիտելուց հետո ուղարկեց այն անկյունը որտեղ ցածկել էր Արսեն Բեգլարյանը կամ հակառակը բայց Հայաստանի հավաքականի դարպասապա չկարողացավ փրկել, այստեղ Էդգար Գրիգորյանը մտել էր Տուգանային հրապարակ միջև Մայրը զրուղարկեց գնդակը Այունց։ Փափուկ փոխացում, շատ լավ տարբերակ էր եւ գնդակը խլում է գնդակը։ Ուրարտուն վտանգավոր է Միրանյան եւ փրկում է Վարդան Շահատ։ Սպասում եմ դիմակիցների։ Միացմանը Արման Ղազարյան այնքան էլ լավ է չմղեց գնդակը Բեգլարյանը փրկում եւս մեկ արվա ցախից կա Էդգար Գրիգորյանի տարբերակը դեպի Տուգանային հրապարակ վտանգավոր էր Մայրովիչը Սանագոմեշ շատ ճիշտ դաթար պահեց արվածում է սարվել է այդ հավտանակից հետո միավորներով նորավանքին էս փոխան Գրիգորյան տեսեք փորձում էր ցախ ոտքին արմար է դեպի Տուգանային հրապարակ շատ լավ փոխացում է Դեպի Տուգանային հրապարակ փոխանցում է տևեց Սպատարու հերավոր անկյունն է ուղարկում գնդակը Մայրովի Շայնյանը սպասում է փոխանցման Ռաև Եվ առաջին րոպեն ավարտվում է եւ ամենայն հավանականությամբ թիմերը այս հաշվի պայմաններում էլ կգնան ընդմիջման եթե Լուլուկյանը չվերականգնի հավասարությունը 1-1 ոչ ոչ գոլ Լուլուկյան Եվ Բոդրոյ Արատը հիմա շատ լավ առաջ խաղացում է, ձեռնարկել, գերազանց փոխացում է։ Վտանգավոր է եւ դոր պասածոն։ Շատ լավ փոխանցում է եւ հիմա դատարկ է դարպասը կարելի է գրավել Խլյոբաս գոլ։ Հավասարեցնում է ուրա փոխանցում է կատարում Սարգիս Շահինյան։ Եկեք չմեկնաբան։ Փոխանցում արվածին գրոհը միգուցե սա լինի Մելքոնյան կարելի է փոխանցել գերազանց փոխանցում է արված փրկում է փրկում